Ողջույն, սկսում ենք Պարադիգմա, ձեզ հետ քաղաքագետ Գևորգ Մելիքյանն է, այսօրվա իմ զրուցակիցն է, քաղաքացիական պայմանագիր կուսակցության անդամ Ռուբեն Ռուբինյանը։ Ռուբեն, ողջունում եմ ձեզ։ Մենք այսօր ձեզ հետ կփորձենք հասկանալ նոր կառավարության արտաքին քաղաքականության վեկտորների մասին։ Միշտ իհարկե մեծ ուշադրությունը վերված է եղել ներքին ներքաղաքական հարցերին, հասկանալի է, որ Հայաստանի համար ամենակարևոր եւ ամենացավոտ տեղերը հենց ներքաղաքական ոլորտում են, այսինքն սոցիալական հարցեր, հարցեր կապված տնտեսության զարգացման եւ այլն եւ այլն, բայց հասկանում ենք նաեւ, որ ոչ պակաս կարևորությունն է նաեւ արտաքին քաղաքականությունը, ինչի մասին մենք ձեզ հետ կփորձենք այսօր խոսել։ Սկսենք Սոչի այցելությունից։ Դուք Սոչիում եք, ես ձեզ նկատեցի այնտեղ տեսախցիկների մոտ, որևէ մանրամասն բնականաբար դուք չեմ ակնկալում, որ դուք պիտի տաք, որովհետեւ նաեւ եղել են թերևս փակ քննարկումներ։ Բայց ես ուզում նախ ուղղակի տպավորություններից սկսենք, ընդհանուր տպավորություններ, բոլորի ուշադրության կենտրոնում են, ինչպես կընդունեն Նիկոլ Փաշինյանը, ինչպես իրեն այնտեղ կզգա, արդյոք ճնշվածություն կլինի, արդյոք նրանք հոգեբանական չէ, այդպես բոլորը փորձում են հասկանալ, բայց շատ կարևոր է, երբ որ մարդ տեղում տեսնում է այդ ամենը, այդ մթնոլորտը, Լուկաշենկոյի հետ հանդիպումը, ընդհանրապես Նազարբայևի հետ, կարծում եմ ինչ-որ նաև առնչություններ եղան։ Ինչպես եք դուք ընդհանուր գնահատում եւ ինչ հետաքրքիր բաներ դուք նկատեցիք այդ ժամանակ։ Դուք ճիշտ եք, շարժումը առաջին հերթին ներքաղաքական էր, ոչ միայն առաջին հերթին, այլ միայն ներքաղաքական էր, եւ իր առաջին նպատակ չէր դրել փոխել արտաքին քաղաքական որևէ վեկտոր կամ որևէ իրողություն։ Եվ մեր Սոչի կատարած մեր այցի շրջանակներում մեր առաջին նպատակներից մեկը այս մտադրությունները վերահաստատելն էր, այսինքն մենք բոլորս հիշում ենք, օրինակ, թե ինչպես մայիսի 1-ին վարչապետի ընտրության նիստի ժամանակ հանրապետականները ինչպես էին փորձում, ինչպես էին այո փորձում շարժումը ներկայացնել որպես հակառուսական, հակաԵՏՄ-ական եւ այլն, եւ մեր խնդիրներ նախ կանխել այն բոլոր մտավախությունները, որոնք կարող էին լինել այս ամենի շարունքում, եւ երկրորդ նպատակներ գործընկեր դաշնակից պետությունների ղեկավարների հետ անմիջական շփումներ հաստատել, եւ ես կարծում եմ երկու նպատակն էլ իրագործված են։ Մենք Սոչիում բոլոր հանդիպումներում վերահաստատել ենք մեր դիրքորոշումը, որ Հայաստանի Հանրապետության արտաքին քաղաքական վեկտորները, ուղենիշները կտրուկ փոփոխությունների չեն ենթարկվելու։ Մենք վերահաստատել ենք մեր պատրաստակամությունը հավատարիմ մնալ Հայաստանի միջազգային պարտավորությունների հանդեպ, այդ թվում երկկողմ եւ բազմակողմ, բայց մենք նաեւ շեշտել ենք, որ մենք կարծում ենք, որ տարբեր ոլորտներում, կոնկրետ ԵԱՏՄ-ի դեպքում, այս դեպքում ԵԱՏՄ-ի տարբեր ոլորտներում կան խնդիրներ եւ դրանք պետք է լուծվեն։ Մենք նաեւ մի շարք խնդիրներ բացացել ենք, մի շարք խնդիրներ լուծվել են, մի շարք խնդիրներ ի կապակցությամբ հավաստիացումներ ենք ստացել, որ դրանք լուծվելու են։ Ընդհանուր առմամբ այսը շատ դրական եմ համարում, բացարձակ ոչ մի ճնշվածություն չենք զգացել, լարվածություն, ավելին մենք մեզ զգացել ենք որպես, եթե կարելի այսպես ասել, այդ միջոցառման աստղեր, որովհետև բոլոր երկրների ղեկավարները նշում էին զրույցներում մասնավոր, որ հետևել են Թավշյա հեղափոխության ընթացքին, բոլորը շնորհավորում էին եւ շատ դրական էր այդ ամեն ինչ։ Իսկ այն, որ Փաշինյանի մուտքը Սոչի կամ Ադլեր այդ հատվածում առաջացրել նաև շատ մեր հայրենակիցների ոգևորությունը եւ մարդիկ հավաքվել են, սա դրական թե բացասական ընկալվեց, այսինքն արդյոք չկար այն մտավախությունը, որ Նիկոլ Փաշինյանը կարող է անգամ Ռուսաստանում բազմահազարանոց հավաք կազմակերպել, ինչպես են իրենք ընկալում դա։ Այդ թեմայով ոչ մի մեկնաբանություն մյուս պետությունների ներկայացուցիչների կողմից չի եղել, բայց ես չեմ կարծում, որ դա կարող է բացասական գարվել, այսինքն այդ մարդիկ մեր հայրենակիցներն են եւ շատ բնական է, որ նրանք պետք է ոգևորված լինեին Հայաստանում տեղի ունեցած փոփոխություններով։ Ռուբեն, դուք ասացիք այն մասին, որ վեկտորները չեն փոխվելու, ուղղանիշները, եւ պետք է
կատարվեն պարտավորությունները եւ Հայաստանի կողմից եւ մնացած գործընկերների կողմից։ Սա նաեւ ենթադրում է որոշակի շեշտադրումների փոփոխություն, սա նաեւ ենթադրում է որ Հայաստանը ավելի պահանջկոտ է լինելու, ավելի պահանջելու լեզվով է խոսելու, այսինքն ոչ թե բացասական իմաստով, այլ փորձելու է այնպես անել, որ գործընկերային պարտավորությունները կատարվեն բոլոր կողմից, կան ինչ-որ բաներ, որ չեն կատարվել այդ ԵԱՏՄ-ի շրջանակում եւ հիմա պետք է Հայաստանը ավելի մի փոքր ճնշում գործադրի, ինչն է, ինչը փոխվելու։ Ես կարծում եմ ԵԱՏՄ-ի շրջանակներում խնդիրները հաճախ ոչ թե կապված են եղել մյուս պետությունների դիրքորոշումների հետ, չնայած այդպիսի դեպքեր նույնպես եղել են, բայց նաև Ազարբայանը եղել Լուկաշենկոյի միանշանակ այդպիսի դեպքեր եղել են, բայց նաև եղել են դեպքեր, երբ որ ԵԱՏՄ-ում մեր խնդիրները ցակել են մեր իսկ ղեկավարության գործունեությունից, այսինքն երբ առաջնահերթությունը տրվում է լոլիկների հարցին, հաշվի առնելով որ լոլիկներով զբաղվում են կոնկրետ անձ, իսկ դրա փոխարեն այլ խնդիրներ, որոնք ուղղակիորեն առնչվում են Հայաստանի քաղաքացիներին կամ Հայաստանցի տնտեսվարողներին, դա խնդիր է։ Եվ այսուհետ Հայաստանի արտաքին քաղաքականությունը պետք է հիմնված լինի միայն եւ միայն Հայաստանի Հանրապետության եւ Հայաստանի Հանրապետության քաղաքացիների շահերի առաջնայինության վրա, եւ այդ առումով կարող են այո շեշտադրումներ փոխվել, այլ որոշ հարցերում կարող են շեշտադրումներ չփոխվել։ Միակ բանը, որ փոխվել է, դա այն իրողությունն է, որ Հայաստանում այլևս կա լեգիտիմ վարչապետ եւ լեգիտիմ կառավարություն, ինչը ահռելի հնարավորություն է տալիս Հայաստանի Հանրապետության շահը արտաքին ասպարեզում դնել առաջին տեղ։ Ես ճիշտ եմ հասկանում, Ռուբեն, խոսքը այն մասին է, որ կան գործիքներ, օրինակ ԵԱՏՄ, օրինակ ՀԱՊ, օրինակ ԱՊՀ, օրինակ նաև Եվրամիություն եւ այլն, բայց Եվրամիությանը դեռ կանդրադառնանք, խոսում ենք ավելի շատ այն նախագծերի եւ հարթակների մասին, որոնք ավելի կապված են Ռուսաստանի հետ։ Դրանք գործիքները, որոնցից Հայաստանը լիարժեքորեն եւ ամբողջ ծավալով չի օգտվել, այսինքն չի օգտագործել այդ գործիքները։ Հիմա եկել է ժամանակը, որպեսզի մենք կարողանանք ի նպաստ մեր երկրի օգտագործել։ Ես ճիշտ եմ հասկանում, այսինքն սա պետք է միտված լինի։ Բացի այս, մենք նաև պետք է կոնկրետացնենք, թե այդ կազմակերպությունների շրջանակներում ինչ պարտավորություններ ունենք մենք եւ ինչ պարտավորություններ ունեն մեր դաշնակիցները։ Այսինքն խոսքը ինչ որ բաներ վերանայելու մասին չէ։ Խոսքը կոնկրետ պարտավորությունները ֆիքսելու, հստակեցնելու մասին է, որովհետեւ օրինակ դուք եք նշեցիք, չէ՞, որ նախկինում Ղազախստանի նախագահ Ազարբայևի հայտարությունների հետ կապված խնդիրներ են եղել։ Այս ամեն ինչը պետք է հստակեցվի, որ մենք, եթե դաշնակիցներ ենք, ինչպես ենք առաջ գնում։ Եթե դաշնակիցներ չենք, ինչպես ենք առաջ գնում։ Ռուբեն, ամենա շատ քննարկող թեմաներից մեկը Ռուսաստանի գործոնն է, այսպես ասած։ Դրա մասին խոսում են եւ այստեղ, դրա մասին շատ են խոսում հատկապես միջազգային հարթակներում, շատերին է հետաքրքիր Ռուսաստանի վերաբերմունքը, մոտեցումը, եւ արդյոք Ռուսաստանը չի փորձելու ինչ-որ մի բանով միջամտել, միգուցե սահմանափակել կամ խանգարել, կամ միգուցե օգնել, դա կապված կլինի ընթացքից, բայց ինչպես է գնահատում, արդյոք կարողանալու է Հայաստանը բերել հորիզոնական աստիճանի վրա դնել Հայաստան-Ռուսաստան հարաբերությունը։ Ես գիտեմ, որ դա բարդ խնդիր է, բայց արդյոք նման խնդիր դրված է մեր առջև։ Իհարկե, մենք եթե հետ նայենք, հա, ինչ է տեղի ունեցել այս շարժման ընթացքում եւ հեղափոխությունից հետո, Ռուսաստանը ըստ էության ամբողջ ընթացքում որևիցե կողմ չի բռնել, այսինքն աջակցություն չի հայտնել ոչ ընդդիմությանը, ոչ Սերժ Սարգսյանին, ոչ Կարեն Կարապետյանին, պաշտոնական հայտարարությունների մակարդակում միշտ նշվել է, որ Ռուսաստանը միշտ կլինի Հայաստանի կողքին։ Մեր Սոչի կատարած այցի ընթացքում նույնպես տրամաբանությունը հետևյալն է եղել, որ մենք հարգում ենք Հայաստանի ժողովրդի կամքը։ Եվ իրոք Հայաստանը, երբ որ Հայաստանի ժողովուրդը ունի հստակ կամարտայտում, ունի հստակ որոշում, դա դեմ ոչ մի բան չի կարելի անել։ Դա այսինքն
դա իրողություն է, որի հետ պատահոր են հաշվի նստել աշխարի բոլոր պետությունները առանց զգացալության։ Վրաստանում ժողովուրդը մի բան ընտրեց, բայց դրա հետ հաշվի չնստեց, ինչ ուզեցին հաշվի նստել։ Ուկրաինայում ենթադրենք մարդիկ դուրս եկան փողոց, ասացին մի բան, բայց դրա հետ հաշվի չնստեց, օրինակ Ռուսաստանը։ Բայց մեր իրողությունը էապես տարբերվում է թե Ուկրաինայում, թե Վրաստանում, թե մյուս երկրներում տեղի ունեցածից, այ ամենա կարևորը Ռուսաստանն է փոխվել, թե Հայաստանում իրողությունը այլ է ուղղակի։ Մի շարք իրողություններ են փոխվել, նախ մենք, այսինքն Հայաստանում մենք շարժումը նախաձեռնողները, հա, հստակ առաջի օրվանից հայտարել են, որ սա անգույն հեղափոխություն է, սա աշխարհակահաղական համատեքստից զուրկ հեղափոխություն է։ Երկրորդը, այս հեղափոխությունը հիրավի համաժողովրդական էր, այսինքն ի տարբերություն Ուկրաինայի այստեղ չկար ժողովրդի մի մաս, որ ուզում է մի բան, և ժողովրդի մի այլ մաս, որ ուզում է այլ բան։ Սա տոտալ համաժողովրդական հեղափոխություն էր։ Եվ բնական է, որ այսպիսի պայմաններում ոչ մի պետություն չի ցանկանա դեմ դուրս գալ այս ամենին։ Սա է Հայաստանի շահերի պահպանման առաջին գրավականը, համաժողովրդական կամք և լեգիտիմ կառավարություն։ Եղավ տեղեկատվություն այն մասին, որ Եվրամիության ներկայացուցիչ Մոգերինին հրավիրել էր Նիկոլ Փաշինյանին մասնակցելու ժողովներից մեկին, և Նիկոլ Փաշինյանը չի գնացել։ Ուզում հասկանալ պատճառը չգնալու, թե իրոք չի եղել նման հրավեր, թե դա ուղղակի ապատեղեկատվություն է։ Ես դա հենց նոր եմ կարդացել լրատվականներում, ճիշտ ասած տեղյակ չեմ, պետք է հասկանաք, որովհետև հաճախ լինում է, որ մի տեղեկություն փոքր այլ կերպ է գալիս։ Հայաստանը ինչպես է շարունակելու իր հարաբերությունները ՆԱՏՕ-ի հետ զարգացնել։ Ամենա թերևս զգայուն թեմաներից մեկն է, որը միշտ եղել է հատկապես Հայաստան-Ռուսաստան հարաբերությունների մեջ եղած ամենա զգայուն հարցերից մեկը, ինչպես է այս Հայաստանը փորձելու իրեն դիրքավորել այս առումով, Հայաստանը փորձելու է բազմազանեցնել իր անվտանգային համակարգը, հասկանում եմ, որ դանք բարդ հարց են և ընդհանրապես գիտե հնարավոր չի դա անմիջապես ծավալուն պատասխանել, բայց դուք լինելով թիմում և նաև որոշակիորեն վերցնելով ձեր վրա արտաքին հարաբերությունների մասով որոշակի կոորդինացիայի հարց, ինչպես եք տեսնում կամ ինչպես դուք կուզեիք, որ լինի Հայաստանի և ՆԱՏՕ-ի հարաբերությունները։ Նախ մեզ համար զգայուն թեմաներ չկան, մեզ համար կան Հայաստանի հանրապետության շահերը, և մենք, բայց այդ համատեքստով բնականաբար մենք նաև պետք է հաշվի առնենք իրողությունները աշխարհում, տարածաշրջանում և այլն։ Մեր տրամաբանությունը ի սկզբանե եղել է հետևյալը, որ մենք չենք պատրաստվում կտրուկ փոփոխություններ կատարել Հայաստանի արտաքին քաղաքական ուղենիշներում, բայց նաև մենք պետք է խորացնենք մեր հարաբերությունները Հայաստանի անմիջական հարևաններ Վրաստանի և Իրանի հետ, որովհետև մենք կարծում ենք դրանք ոչ բավարար մակարդակի վրա են եղել, և ի դեպ ամսի 17-ին նաև Հայաստանի ջանքերով Աստանայում ԵԱՏՄ-ն փաստաթուղթ ստորագրեց Իրանի հետ, ինչը Չինաստանի հետ, ինչը շատ դրական է։ Դեռ չգիտեմ Հայաստանի օկուտը այդ ո՞րն է, բայց կլինի։ Եվ մյուսը, բնականաբար Եվրամիությունը, Եվրամիության հետ հարաբերությունների խորացումը շարունակում է մնալ առաջնահերթություն, առաջնահերթությունը նաև նույն Չինաստանի և ԱՄՆ-ի հետ երկկողմ հարաբերությունների խորացումը, և բնականաբար ՆԱՏՕ-ն նույնպես անտեսված չի լինելու։ Բայց սուտ այն, որ կտրուկ շրջադարձեր տեղի չեն ունենալու, թերևս դա բացատրում է, թե ինչ է։ Այսինքն հեղափոխություն արվել է ներսում, բայց արտաքին քաղաքականության մեջ հեղափոխություն չի լինելու, ավելի շատ եղածը ավելի արդյունավետ ձևով օգտագործելու քաղաքականություն, այսինքն և ինչու ոչ, նոր հորիզոններ բացելու։ Նոր հորիզոններ, խոսքը վերաբերում է հարավային Ամերիկա, միգուցե Աֆրիկա կամ ասիական երկրներ։ Առաջին հերթին վերաբերում է իմ նշած կազմակերպություններին և երկրներին, և երկրորդ հերթին մնացած
երկրներին։ Ահա։ Ուրեմն շատ էին հետաքրում դա Ղարաբաղյան հարց, Արցախյան հակամարտությունը, դա եւ ներքին հարց է եւ արտաքին, այսինքն ինքնին երկու բաղադրիչ, փորձենք արտաքինի մասին, քանի որ այսօր պայմանավորվել ենք խոսել արտաքինի մասին, հասկանանք թե Արցախյան հարցում դուք ասացիք, որ կտրուկ շրջադարձեր չկան, բայց այստեղ կարծեք թե որոշակի շեշտադրումներ կան, որ բավականին կտրուկ են եւ բավականին կտրուկ նաեւ արձագանք են ստացել։ Խոսքը մասնավորապես այն մասին է, որ Արցախը պիտի վերադառնա բանակցային սեղանին, Հայաստանը պետք է ներկայացնի միայն Հայաստանին եւ այլն, եւ որի հետեւանքով նաեւ որոշակիորեն սկսեցին մտավախություններ առաջանալ, որքան ես հասկանում եմ կամ տեսնում եմ Ադրբեջանի մոտ։ Եվ Վիգեն Սարգսյանի մոտ։ Եվ Վիգեն Սարգսյանի մոտ, այո, դա հետաքրքիր իր արձագանքը իսկապես։ Հիմա Նախիջևանում բավականին մեծ զորավարժություններ են ընթանում, եւ մեր ունեցած տվյալներով նաեւ նորանշանակ պաշտպանության նախարարը եւ արտգործ նախարարը մեկնեցին հենց այդ հատվածում, եթե չեմ սխալվում, եւ ես սկսեցին հասկանալ, թե ինչ է կատարվում։ Ինչպես եք տեսնում այս գծերը, ինչպես եք տանելու մտավախություն կա, որ Ադրբեջանին դա կարող է որոշակիորեն նյարդայնացնել, թե հենց նպատակը դա է միգուցե նյարդայնացնել եւ իրեն մի փոքր փորձել արդեն ուժի դիրքերից խոսել Ադրբեջանի, այսինքն նպատակը միգուցե դա է, որպեսզի արդեն մենք լինենք թելադրողը, պրոակտիվը, այսպես ասած, ի՞նչ մասին միշտ խոսել ենք ավելի նախահարցակ, բայց ոչ իհարկե ռազմական իմաստով, ուր է տանում այս խնդիրը։ Նախ ես համաձայն չեմ, որ սա կտրուկ շրջադարձ է, այսինքն Արցախը բանակցային սեղանի շուրջ վերադարձնելու մասին խոսվել է միշտ։ Շրջադարձը ժամկետ է։ Ոչ մոռանանք, որ Արցախը եղել է բանակցությունների սեղանի շուրջ եւ դուրս է մնացել անտրամաբանական գործողությունների արդյունքում։ Այսինքն սա կտրուկ շրջադարձ չէ, սա ընդամենը ցանկություն է վերականգնել մոռացված հինը, հա։ Ես մի դիտարկում անեմ, դուք շարունակեք ձեր միտքը, եթե ուղղակի չմոռանաք, բանակցող կողմերը ԵԱԿ Մինսկի խմբի 3 համանախագահների ներկայացուցիչները մոտավորապես այն միտքն են հայտնում, որ բանակցային գործընթացը մի փոքր նման է շախմատային խաղի։ Եթե արեցիր քայլը, հետ դարձ չկա։ Հիմա Հայաստանը արել է այդ քայլը ժամանակին, որը մենք քննադատել ենք, դուք էլ կարծում եմ, այսինքն Արցախը գոնե տեսանելի ձևով հանել են բանակցային գործընթացից, հիմա վերադարձը շատ ավելի դժվար է։ Սա ասի, ուղղակի որպես դիտարկում եւ խնդրեմ։ Այո, իհարկե կան խնդիրներ, բայց մենք նաեւ պետք է հաշվի առնենք, որ փոխվել են իրողություններ։ Ես հիմա չեմ մանրամասնի ինչ մի իրողություններ են փոխվել, բայց եւ այդ իրողությունների փոփոխությունները հնարավորություն են տալիս փորձել վերականգնել Արցախի մասնակցությունը բանակցային սեղանի շուրջ։ Բայց ես նաեւ պետք է նշեմ, որ կապված է կտրուկ շրջադարձի եւ այլի հետ։ Ինչպես գիտեք, արտգործ նախարար Զորաբ Մնացականյանը հանդիպել է ԵԱԿ Մինսկի համանախագահային, եթե չեմ սխալվում, բայց չեմ հիշում որ մեկին, հա, եւ վերահաստատվել էր, որ մեր այսինքն հավատարմությունը ԵԱԿ Մինսկի ֆորմատին եւ բանակցությունները շարունակելու վերաբերյալ վարչապետ Փաշինյանը նույնպես հայտարել է, որ պատրաստ է բանակցել Իլհամ Ալիևի հետ, այսինքն որևիցե այդպեսի դեն շատ կտրուկ շրջադարձ չկա, բայց այո, կա միտում մեր կողմից բացասնել որոշ հարցեր եւ քննարկման առարկա դարձնել Արցախի մասնակցությունը բանակցություններին, որովհետեւ դա տրամաբանական է։ Դա ոչ միայն տրամաբանական է, դա նաեւ ի սկզբանե Միսկի խմբի շրջանակներում հենց այդպես է նախատեսված եղել, եւ տրամաբանական չէ Արցախի չմասնակցությունը։ Եվ այս կոնտեքստում պետք է նշեմ, որ ես իհարկե հասկանում եմ Ադրբեջանում անհանգստությունը, բայց ես ամենևին չեմ հասկանում պաշտոնաթող պաշտպանության նախարար Վիգեն Սարգսյանի անհանգստությունը։ Շատ տարօրինակ անհանգստություն է։ Իհարկե Վիգեն Սարգսյանը ոչ որպես անձ, այլ ընդհանրապես շատ-շատեր, ովքեր որ պետական համակարգում են եւ առնչություն ունեցել են այս գործընթացներին, ունեն այն կարծիքը, կիսում են այն կարծիքը, որ այդ հայտարարությունը համազոր է այն բանին, որ Հայաստանը դառնում է հակամարտող կողմ։ Լսել եք կարծում դրա մասին։ Երևի թե խոսք իսկապես անձի մասին չի, դիրքորոշման վերաբերյալ ինչ կարող եք ասել, դա այդպես է թե չէ։ Իհարկե այդպես չէ, որովհետեւ
ինչ է ասել վարչապետ Փաշինյանը, նա ասել է, որ Արցախի կարգավիճակը պետք է որոշի Արցախի ժողովրդի, որոշվի Արցախի ժողովրդի մասնակցությամբ, մասնակցությամբ։ Հայաստանի Հանրապետությունը այս համատեքստում ներքաշված կողմ է, այսպես ասած, չէ՞, ինչպես է սկսել այս ամբողջ հակամարտությունը։ Արցախի ժողովուրդը որոշել է, սկզբից որոշեց միանալ Հայաստանին, հետո որոշեց ինքնորոշվել եւ անկախանալ։ Հայաստանը ընդամենը ներքաշված կողմ է եւ կրակոցներ կան, ինչպես բոլորս գիտենք, ոչ միայն Արցախա-ադրբեջանական շփման գծում, այլ նաեւ հայ-ադրբեջանական սահմանին։ Եվ տրամաբանությունը շատ պարզ է։ Մենք չենք հրաժարվում բանակցություններից, մենք չենք հրաժարվում նաև Արցախի Արցախյան հակամարտության հետ կապված բանակցություններից, բայց նաև պետք է հստակեցնել, ով ունի ընդհանրապես մանդատ բանակցել Արցախի ժողովրդի անունից, իսկ ով չունի։ Կամ ինչպես է ապելի տրամաբանական, ով պիտի ունենա այդ մանդատը։ Իսկ հակամարտության կողմ այդ եզրույթի վերաբերյալ ես կարծում եմ Վիգեն Սարգսյանի շատ լավ եւ ճիշտ պատասխանել է առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանը եւ նաեւ շատ ճիշտ բնորոշում է տվել Վիգեն Սարգսյանի գիտելիքներին։ Ռուբեն, եւ փորձենք նաեւ մի հարց էլ հասկանալ ձեզ հետ։ Մադրիդյան սկզբունքները միշտ եղել են բանակցային գործընթացի հիմքում, սկսած 2000-ականների կեսերից։ Մադրիդյան սկզբունքները ենթադրում են որոշակի կետեր, եւ սա է բանակցությունների առարկան քննարկման։ Եվ ես չեմ ակնկալում, որ նախ որևէ մեկ այս պահին գիտի, թե ինչպեսի ընթաց կունենա այս ամենը, բայց ինչպես ենք մենք շարունակելու բանակցային գործընթացը։ Ոմանք գտնում են, որ Մադրիդյան սկզբունքները հնացել են եւ պետք է դրանք ամբողջովին մի կողմ դնեն, բայց սա նշանակում է նաեւ մոտավորապես 25 տարվա բանակցությունների ավարտ եւ նորը դեռևս պարզ չի լինի, թե կհամաձայնեն նոր ձևաչափերը, ինչպես կնեն եւ այլն։ Եթե չի փոխվում որևէ բան, ինչպես ենք մենք բանակցելու նույն Մադրիդյան սկզբունքների հիմքով։ Ես կարծում եմ, նախ մենք այսքան նոր ձևավորող կառավարությունը պետք է մի փոքր դադար վերցնի այս հարցում, որովհետև հնարավոր չէ 10 օրվա մեջ ձևակերպել, այսինքն հստակ ձևակերպել նոր մարտավարություն եւ այլն, բայց ես նաեւ չեմ կարծում, որ Մադրիդյան սկզբունքները սպառել են իրենց։ Մենք բոլորս գիտենք, որ 1-2 կետ է Մադրիդյան սկզբունքների շրջանակներում հիմնականում ցավոտ հարցը, բայց դրանք ամենամեծ տարածքների վերադարձն է, ամենամեծ երկու կետերն են։ Հաստատ մենք, ես կարծում եմ, մենք պետք է որոշակի դադար վերցնենք եւ մշակենք նոր քաղաքականություն։ Ադրբեջանը կսպասի։ Իսկ դա արդեն Ադրբեջանի խնդիրն է, մենք վստահ ենք Հայաստանի զինված ուժերի պատրաստվածության վրա եւ վստահ ենք, որ ցանկացած հարցակում հետ կմատվի, բայց ես նաեւ չեմ կարծում, որ Ադրբեջանը այդպիսի մեծ ռիսկի եւ արկածախնդրության։ Գիտեք, որ 3 օր առաջ Ալիևը հայտարարեց, որ իրենք կարող են հարվածել Հայաստանում գտնվող ցանկացած թիրախի, ոչ թե Արցախում, Հայաստանում։ Սա նոր որոշակիորեն նոր բան։ Ինչ է կարծում, նա անում է դա վախից, որովհետև մտածում է, որ Հայաստան ավելի է ուժեղանում եւ Արցախն ավելի է ուժեղանում, թե նորից շարունակում է իր ռետորաբանությունը ամրապնդել։ Սա այդքան էլ նոր բան չէ, մենք հիշում ենք անցած տարի, ոնց է Ալիևը նոր չէր այն առնում, որ մենք հիշում ենք անցած տարի Ալիևը հայտարարում էր, որ Երևանը նրան կանելու են եւ դա ուրիշ է, դա մենք էլ կարող ենք ենթադրենք ասել, որ Բաքուն ժամանակին եղել է հայկական։ Չէ, բայց հստակ նպատակ էր դրվում, որ մի օր մենք գրավելու ենք Երևան, այսինքն դա ռետորաբանություն։ Ոճային առումով դա նույն ռետորաբանությունը։ Համաձայն եմ, այսինքն ուղղակի այստեղ ռազմական կոնկրետ բաղադրիչ կա, նա ասում է դա լինելով Նախիջևանում, երբ այնտեղ զորավարություն են անցկացում, սա մի փոքր արդեն ավելի շատ գերագույն գլխավոր հրամանատարի խոսք է, քան ուղղակի ռետորաբանություն կապված ընտրությունների եւ այլնի հետ։ Բայց ամեն դեպքում սա խնդիր է, սա միշտ է խնդիր եղել, որովհետեւ անտրամաբանական է, երբ որ բանակցային մի կողմը, հա, միաժամանակ խոսում է բանակցությունների մասին եւ մյուս պետության մայրաքաղաքը գրավելու կամ մյուս պետության վրա հարձակվելու մասին։ Սա անտրամաբանական է, ես եւ այս հարցը պետք է լուծվի։ Պետք է լուծվի նաև
շփման գծում վերահսկման հետաքննության եւ վերահսկման մեխանիզմների ներդրման մասին եւ շատ հարցերի մասին պետք է խոսվի, բայց ես կարծում եմ մեզ այժմ որոշակի պաուզա պետք, բայց ես այդքան լուրջ չեմ վերաբերվում Իլհամ Ալիևի հայտարարություններին, որովհետեւ մենք բոլորս գիտենք, որ պատերազմ սկսելը հեշտ գործ չէ։ Պատերազմ սկսելը հեշտ գործ չէ ոչ միայն ֆիզիկական առումով, այսինքն պատրաստվածության եւ այլ առումներով, այլ նաեւ միջազգային հանրության վերաբերմունքի առումով։ Եվ ես չեմ կարծում 2016-ը 2016-ը այլ դեպքեր եւ կարելի ասել, որ Ադրբեջանը ինչ-ինչ պատճառներով ունեցավ հնարավորություն ստացել պատերազմ, բայց կան հիմքեր մտածելու, որ այս պահին այդպիսի հնարավորություն միջազգային հանրությունը Ադրբեջանին չի տալիս եւ չի տա։ Ռուբեն, շատ շնորհակալ եմ այս քննարկման համար։ Ես մաղթում եմ, որ մենք արտաքին քաղաքականության ասպարեզում ունենանք նոր ձեռքբերումներ եւ նոր հաղթանակներ։ Ես եմ շնորհակալ։ Հյուրընկալեցինք քաղաքացիական պայմանագիր կուսակցության անդամ Ռուբեն Ռուբինյանին, ձեզ հետ քաղաքագետ Գևորգ Մելիքյանն էր առայժմ։